Բարև ձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեգլուսի Պոստսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է տնտեսագետ Վահագն Խաչատրյանը, շնորհակալություն պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Նախորդ կառավարությունը համենայն դեպս բանակցություններ էր վարում Մաքսային միության մարմինների հետ, որոշ ապարատեսակների, ասում էին 500, հետո 200 վերաբերյալ, որոնց համար պետք է բացառություններ արվեն։ Կհիշեցնեք, որ ապարատեսակներն են այս առումով Հայաստանի համար առավել զգայուն։ Գիտեք ոնց, նույնիսկ այդ ցուցակը, որ որոշվում էր, շատ տարօրինակ սկզբունքով էր որոշվում։ Ես տեղակ եմ, որ էկոնոմիկայի նախարարությունը բավական ազատություն էր տվել, երբ գործարարներին առաջարկել էր, որ ինքներ այդ, այսինքն եկեք միասին որոշենք, որ ապրանքատեսակներն են, որ մեզ համար կարևոր նշանակություն կունենան, եւ նույնիսկ այդտեղ ինչ-որ լոբինգ էր արվում։ Կարող ենք ասել սխալ մոտեցում, բայց ինձ համար էլ ընդունելու մոտեցում է, որտեղ կան մոտեցում։ Հիմա որոնք ի վերջո ընդգրկվել են, ես տեղակ չեմ, բայց խոսքը գնում է ապրանքատեսակների վրա, որոնք կազդեն մեր միջինացված սակագնի ինֆլյացիայի վրա, այսպես ասեմ, որովհետև մսեղենի, կապնեղենի, մեքենաների, ինչպես հայտնի է խնդիրները մեքենաների ներմուծման խնդիրները կային, դեղերի մասին կար, որովհետև դեղերի հետ կապված է մենք բավականին լիբերալ ռեժիմով էինք ներմուծում դեղերը, բայց Մաքսային միության հետ կապված այնտեղ լուրջ խնդիրներ կային։ Այսինքն նրանք այսպես անուններ մի հատ հետաքրքիր անուններ մտածեցին, չէ՞ զգայուն ապրանքատեսակներ։ Եվ այդ զգայուն ապրանքատեսակները պետք է որոշվեր այստեղ, այսինքն Հայաստանի Հանրապետությունում, մեր երկրի ներսում, հետո բանակցությունների ընթացքում պետք է ճշտվեր Ռուսաստանի հետ, բայց ես տեղակ չեմ, թե արդյունքում ինչ ենք ստացել։ Բայց ընդհանրապես տեսականորեն, հա, մեքենան պակաս զգայուն է, որտեղ առանց մեքենայի ես կարամ ապրեմ, բայց առանց դեղի չեմ կարող։ Հասկանում եմ, բայց բոլոր դեպքերում մեքենայի նշանակությունը, քանի որ մեր կյանքում այսօրվա մեծ նշանակությունը դրա հետաքրքրությունը մեծ է։ Միանշանակ ճիշտ եք, եթե ասեմ, որ դեղերի քանի որ միջինացված Հայաստանի Հանրապետությունում մաքսատուրքերը 2-7 անգամ ավելի ցածր են, քան Մաքսային միության անդամ երկրների համար, դեղերի մոտ մինիմում 3-ից 7 անգամ առանձին տեսակների համար, ասենք նույն սննդամթերքի հետ կապված մսի առանձին, ասենք ոչ թե ընդհանուր միսներ գնահատում, փափուկ միսը մեկ ձևի կամ մսի տեսակ կամ հավի որոշ մասը այսքան, որ մոտավորապես 3-ից 5 անգամ է դա էր ավելինում մաքսատուրքերի չափով, որը նշանակում է, որ համապատասխան ձևով մեր մոտ գները պետք է բարձրանային եւ մոտեցումի կառավարության եւ այդ մասնագետների նրանում էր, որ իսկապես այն ապրանքատեսակներն է, որոնց որոշում էր սակագին ինֆլյացիայի տոկոսը, դա 440 ապրանքատեսակ են, այդ ապրանքատեսակների հետ կապված եթե հնարավոր է ստանան արտոնություններ։ Եվ արտադրական նշանակության ապրանքներն ինձ ավելի շատ հետաքրքրում, օրինակ, որտեղ իրականում մենք հնարավորություն կունենանք այդ դեպքում օգտագործել հարաբերական առավելություն մաքսային գոտո ապրանքներ արտահանելու համար։ Ինչ նկատի ունեք։ Ես նկատի ունեմ առանձին հումքատեսակներ, որոնց մեր մոտ 5-10% է, իսկ մաքսային գոտում, մաքսային միության անդամ երկրների համար դրանք 15-20% է։ Օրինակ պլաստմասային արտադրանքի համար նախատեսված հումքերը, նույնիսկ մեր մոտ 0.5% է, այնտեղ 15-20% էր նախատեսված, որովհետև մոտեցումը հետևյալն էր։ Ռուսաստանը հիմնականում Մաքսային միության ստեղծելու գաղափարը իր մոտ ծագեց այն պատճառով, որպեսզի կարողանա իր ներքին արտադրությունը պաշտպանել։ Հայաստանի Հանրապետությունը այդպիսի խնդիր չի դրել, ասենք նույն Արևելքի համաշխարհային կազմակերպության անդամ դառնալու ժամանակ Ռուսաստանը պայմանավորվել էր, որ մինչև 20 թվականի 2000 իր մոտ արտոնյալ մաքսադրույքաչափեր կդնեն ավտոմոբիլի շինության համար, սարքաշինության համար, դեղագործության համար եւ այսպես ասած ժամանակակից տեխնոլոգիաների համար, որպեսզի կարողանա ինքը ոտքի կանգնել։ Հայաստանի Հանրապետությունը այդպիսի խնդիր դրել էր 98 թվականին, 2003 թվականին անդամակցության ժամանակ 5 տարով, ասենք գյուղատնտեսական ապրանքատեսակները չհարկելու առումով, եթե հիշում եք, այդպիսի խնդիր կար։ 2008 թվականին դա վերջացավ եւ հիմա մենք որոշակի խնդիրներ ունենք, այսինքն ներմուծվող ապրանքների վրա մենք չենք կարող 10%-ից ավել մաքսատուրք սահմանել, կամ գյուղատնտեսական մեր ապրանքների վրա դրանից չհարկել մենք չենք կարող սիմա սահմանել։ Այսինքն խնդիրը այսպեսին է դրված։ Եվ այդտեղ մեր եւ Ռուսաստանի շահերը կամ Ռուսաստան եւ Բելարուսի շահերը օրինակ չեր համընկնում իրար, կամ Բելարուս-Ղազախստանի օրինակ լավագույնը կոմբայների հարցներ։
ինքը Բելարուսը շահագրգռված է, որպեսզի իր կոմբայնը, որ արտադրվում է այնտեղ, վաճառվի մաքսային գոտու երկրներում, բայց Ղազախստանն շահագրգիռ էր կոմբայն ներմուծել Չինաստանից, որտեղ այնտեղ ավելի էժան է, եւ այս բանակցությունների արդյունքում 600 ապրանքատեսակի գծով Ղազախստանը ստացել էր արտոնություն, որպեսզի ինքը կարողանար ավելի էժան ներմուծել։ Նույնը վերաբերում է Հայաստանին, բայց հիմա Հայաստանում թե ինչ արդյունքի մենք հասանք, դեռևս ոչ մի հրապարակային այդպիսի տեղեկություն չկա։ Մենք իսկապես չգիտենք, թե ինչով է ավարտվել կամ ինչ ընթացքում է այդ բանակցությունը, բայց կարող ենք ենթադրել, որ Մաքսային միությանը եւ Եվրասիական տնտեսության միությանը մեր մուտքը հետաձգվում է հենց այդ բանակցությունների պատճառով, թե քաղաքականություն, Ղարաբաղ եւ այլն։ Ես մեկներ կա, բայց ավելի շատ հատկապես վերջի հայտարարությունը, որ ինչից Շուվալովի կողմից խոսում է դրա մասին, որ մենք նաև տեխնիկական այսպես ասած խնդիրներ ունենք, բայց որը տեխնիկական չի, նաև քաղաքական է, որովհետև մենք այդ դեպքում պետք է առևտրի համաշխարհային կազմակերպության հետ մեր հարաբերությունները ճշտենք, որտեղ մենք 2003 թվականին անդամակցելուց այլ պայմաններով ենք անդամակցել, խոսքը վերաբերում է շատ լիբերալ ռեժիմ երկիր ապրանքներ մուծողների համար։ Մենք այդպիսի քաղաքականություն ենք վարում, որ ընդունել էր։ Հիմա փոխվում է հակառակը, մենք պետք է բավականին պահպանողական ռեժիմ, այսպես ասեմ, սահմանենք, որով մենք պետք է մեր շուկան պահպանենք տարերկրի ապրանքների ներմուծումից, չգիտեմ ինչու համար, բայց բոլոր դեպքերում այդպիսի որոշում կա։ Փաստորեն ստացվում է, որ տեխնիկական մի խնդիր ունենք եւ երկրորդ իհարկե սահմանի հարցը, որը կապված է Ղարաբաղի հետ, այդ խնդիրը ասում է, որ դա էլի դեկտեմբերին, երբ որ բարձրացվել էր անցյալ տարի, մեզ տեղակ չէին պահել դրա մասին։ Մենք էլի կողմնակի ճանապարհներով տեղեկացվել Նազարբաևի ու Լուկաշենկոյի եւ այնտեղ Լուկաշենկոն նույնիսկ գրավոր արձանագրային այնտեղ դիտողություններ արել, որ պետք է հաշվի առնել այդ հանգամանքը, ինչի մասին արդեն բոլորիս ականատեսերն, երբ որ Աստանայում Նազարբաևը հրապարակ ավարտեց, որից շատ, չգիտեմ, վիրավորվեցին կամ չվիրավորվեցին, բայց որի տեղին չէր։ Դեկտեմբերին գիտեք, որ այդ խնդիրը կար, պետք է լուծվեր։ Խոսքը վերաբերում է Ղարաբաղի հետ մաքսային սահման ունենալ կամ չունենալու հարցին։ Եվ ես կարծում եմ, որ երկուստերը այսօր իրենց ազդեցությունը թողել են եւ այդ անլուծելի խնդիրը ոնց որ թե դարձել, մեկը նորից եմ կրկնում առևտրի համաշխարհային կազմակերպություն, մյուսը իհարկե Լեռնային Ղարաբաղի հարցը։ Դառնալով մեր տնտեսության վիճակին վերջին իրադարձությունն է էլեկտրոէներգիայի թանկացումն, բայց դա առանձնապես չհուզեց կարծես թե մեր բնակչությանը, փոքրիկ ինչ որ ցույցեր եղան, գործարարներին չհուզեց։ Արդյոք դա նշանակում է, որ դա արտադրության տնտեսության վրա չի ազդելու։ Գիտեք ինչ կա, կարող ենք ենթադրել, որ մենք չունենք նաև արտադրություն տնտեսություն, որտեղ չի կարող պատահի էլեկտրոէներգիայի գինը բարձրանա 10% եւ դա չազդի արտադրության տնտեսության վրա։ Ես ինչ եմ առաջինը այդպես ասում, որովհետև երբ որ նայում եք էլեկտրոէներգիայի սպառման կառուցվածքը, այսպես ասեմ, ամենամեծ էլեկտրոէներգիա սպառողը ազգաբնակչությունն է։ Ես կարծում եմ շատ քիչ երկրներ կնեն, որ այդպես լինի։ Այսինքն արտադրական նշանակության կամ սպասարկման համար ծախսվող էլեկտրոէներգիան ավելի քիչ է, քան բնակչության կողմից սպասարկվող։ Այնպես որ ես կարող եմ ասել, որ մենք չունենք տնտեսություն, չունենք արտադրություն։ Բայց սա չի նշանակում, որ իսկապես չունենք, որովհետև ի վերջո մենք ներքին արտադրություն ունենք, նաև սպասարկում ունենք, որից մենք օգտվում ենք, սպասարկման բնագավառներ եւ ինձ համար է հասկանալի է, որ հատկապես գործարար շրջանակները շատ пассив են։ Ճիշտ է, կա գործատուների միություն, որի ղեկավարը Գագիկ Մակարյանը բավականին ակտիվ էր։ Եվ պարտադիր կൂട്ടակային կենսաթոշակային այս համակարգի քննարկումների ժամանակ իրենց առաջարկություններն ունեն, ես տեղյակ եմ եղել դրա մասին։ Իրենք շատ ակտիվ են նաև գազի գնի հետ կապված եւ Հայրոց գազարդի հետ մեկ տարվա ընթացքում վերջին դատական գործընթացի մեջ են հատկապես գազի որակի հետ կապված խնդիրներ, բայց գործարար այս շրջանակների մեջ չտեսա բողոք, ցույց, դժգոհություն, սա էլ Հայաստանի տնտեսության շատ բնորոշ կողմ է, որովհետև մեր տնտեսությունը պայմանավորված չէ մրցակցությամբ եւ մեր տնտեսավարող սուբյեկտների գոյությունը պայմանավորված չէ, որ իրենք ավելի մրցակցային պայմաններում ունեն ավելի արդյունավետ տնտեսություն կամ ոչ, սա մեր մոտ տնտեսության մեջ եւ բիզնեսում գոյություն ունենալը պայմանավորված է, թե դուք ինչ հարաբերություն ունեք իշխանության հետ եւ ինչքան եք մոտ կանգնած իշխանության բարձրացության պաշտոնյաներին կամ մուտքերին ավելի շուտ լծակներ եք տիրապետում։ Դա օլիգարխներին է վերաբերում։ Իսկ եթե ես կարկանդակ եմ սարքում, միևնույն է դա եմ ծախսում, չէ՞։ Հասկանում եմ, եւ հենց խնդիրը կայանում է նրանում, որ կարկանդակ ծախողն ինքը ակտիվ պայքարի ընդունակ չի այսօր, քանի որ շատ դեպքերում ինքներ ելնելով այսօրվա խաղի կանոններից ամեն օր ես ամենաառաջադիմում ասում եմ, որ մենք ամեն օր արտանում ենք որպես հանցագործ։ Մեր երկրում ընդհանրապես ապրելու, գոյատևելու, բիզնեսով զբաղվելու, գիտությամբ զբաղվելու, չգիտեմ, ամեն ինչով զբաղվելու ժամանակ մենք ստիպված ենք խախտել կանոններ։
օրենքներ, որովհետև մեր մոտ ֆորմալ հարաբերություններն ավելի կարևոր են, քան ոչ ֆորմալ հարաբերություններն ավելի կարևոր են, քան ֆորմալ օրենքով օրենսդրական հարաբերությունները, որտեղ հարցերը այդպես ավելի հեշտ են լուծում։ Եթե դուք գործ եք ունենում տեղական իշխանության հետ կամ նախարարությունների հետ կամ բիզնես շրջանակներում այլ հարաբերություններ եք ունենում, հարցը այդպես ավելի հեշտ է լուծում, քան թե օրենսդրական օրինական ճանապարհով։ Հիմա նույն այդ փոքր ասենք ես հացի փուռ ունեմ, պետք է իմ հացի գինը թանկացնեմ, որ դրա կարող ասեմ դες հացի փուռ ունեցողը հիմա մտածում է այս ձև, լավ, ինչի ես բողոքում, ինչի դժգոհեմ, ես կգնամ մեր թաղի էլեկտրիկի հետ կխոսեմ, կասեմ գիտես ինչ կա ախպեր ջան, մեր լեզվով եմ խոսում ես այսպես ժողովրդական, դե թանկացի փորձավ, եկեք պայմանավորենք ուրիշ ձև սկսենք աշխատել։ Ուրիշ ձև աշխատելն բոլորը լավ գիտեն, հոսանքը սպառվում է, չի արտահանում, շերջ։ Որովհետև երբ որ ես նայում եմ այս խնդիրներին հայ էլեկտրոցանցի, բարձում է, որ իրենց տարեկան 11, 12, 13 թվականի հաշվետվություններից ելնելով, ուրեմն ամեն տարի 10 միլիարդ ավելացել է իրենց վնասները եւ հիմա կազմում է 44 միլիարդ։ Հիշում եք էլեկտրոէներգիայի սակագնի բարձրացման հետ քննարկումների ժամանակ հանրային ծառայությունների հանձնաժողովն ասաց, որ ի վերջո վերջին թանկացումը պայմանավորված է նրանում, որ նրանք լրացուցիչ 6 միլիարդ թե 7 միլիարդ վնաս են կրել կապված թանկ էլեկտրոէներգիային գնել Հրազդանի ջեկից։ Լավ 13 թվականի ընդհանրենք մի կերպ հասկացանք, բայց 12-ը 11 ինչով է պայմանավորված։ Այդ վնասները ինչից են կազմվում։ Հիմա դա եմ ասում ես։ Տեսեք, գոյություն ունի մի բնակավար բիզնես, որը կոչվում է հոսանք գնել եւ հասցնել ազգաբնակչությանը մատակարար հոսանք, որը շուկայական հարաբերությունում ամենակարևորը սպառման խնդիրն է, որը սպառման խնդիր չունի, խնդրեմ չունի, մարդիկ միշտ կարիք ունեն, այսինքն այս կոմունալ բնակավարը ընդհանրապես շուկայական տեսնում են բնակավարն է, որ ամենա ապահովազգային, ռիսկը ճիշտ պարունակող բիզնես է։ Եվ այդտեղ մեծ շահութաբերություն ինձ համար անհասկանալի է։ Մոտ 12% շահութաբերություն է նախատեսված այս ծառայության համար։ 12% շահութաբերության դեպքում ինքը ստանում է 13 միլիարդ շահութաբերություն։ Շահույթ պետք է ստանար։ 13 միլիարդի փոխարեն ինքը 39 փոխարեն ինքը ունի 44 միլիարդ վնաս։ Տեսեք ինչ ոչ արդյունավետ տնտեսություն։ Այսինքն այդ գողանալու պատճառով բացատրություններից մեկը գողանալ, իհարկե, բայց որը տեղի չի ունենում անգիտում որևէ մեկի չգիտությամբ։ Դա շատ հստակ սխեմա է կոռուպցիա դրա շրջանակներում եւ նաեւ ծախսերի ոչ արդյունավետ ծախսեր։ Ես չգիտեմ թե ինչքանով է, ասենք, այսօրվա այդ կապիտալ ներդրումների գինը հիմնավորված։ Ասենք կաբելի գինը 1000 դրամ է թե 500 դրամ է, հիշում եք, որ վերահսկիչ շահագարանը պահեց այդ կաբելը, այո։ Հիշում եք այդ պատմությունը, շատ հայտնի է եւ շատ դիպուկ էր։ Իրականում ես չգիտեմ ինչպես է տեղի ունենում, որովհետեւ տեսեք, կորուստներ 12% կամ 11-ից 12%, ինչի այդքան բարձր շահագործման շահութաբերություն 13% եւ երրորդը աշխատավարձ։ Միջին աշխատավարձը հաշվում եք եւ գազի բնագավառում եւ էլեկտրոէներգիայի հեծի բնագավառում Հայաստանի Հանրապետության գոյություն ունեցող միջին աշխատավարձից մինչև 70% ավելի բարձր։ 200-ից 220 ընտեղեր, եթե 2012 թվականին եղել է 120,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջին աշխատավարձը 150,000 մասնավոր բնագավառում։ Ինչի պետք է այդքան բարձր լինի եւ ումն է բարձր։ Ես համոզված եմ, որ ստորին աշխատակազմի համար բարձր չէ, 8000 աշխատող ունի, որից 1000 հոգին խոսքը գնում է հայ էլեկտրոցանցի համար։ 1000 հոգին բարձրաստիճան իրենց կառավարչական ապարատի ներկայացուցիչներն են։ Ինչքան է նրանց աշխատավարձը, ես կուզեմ իմանալ։ Ինչի՞ եմ ես հարցադրում անում, որտեղ դուք կարող եք ասել ձեր գաղափարական սկզբունքներին դեմ եք գնում։ Ես ազատական գաղափարախոսության մարդ եմ ինձ համարում, բայց հաշվի առնելով վերջին տնտեսական ճգնաժամի 2008 թվականի ճգնաժամի հետևանքների, երբ որ ուսումնասիրություններ կատարեցին, պարզվեց, որ ճգնաժամի քաղաքական պատճառներից բացի տնտեսական պատճառներից մեկը եղել է նա, որ օգտվելով օրենսդրական բացթողումներից ֆինանսական մենեջերները ստանում էին գեր շահույթներ։ Արևմուտքում, այո, Ամերիկայում, Անգլիայում, նույն եվրոպական երկրներում, այսինքն աշխարհը ճգնաժամից պայթում է, մեկ էլ պարզվում է, որ top մենեջեր որևէ մի ֆինանսական կազմակերպության ստացել է 10 միլիոն բոնուս։ Այսինքն դա որևէ նշանակություն չունի աշխարհի տնտեսությունը աճում է թե քանդվում է, նա ստանում է այդ փողը։ Այսինքն սա նշանակում է նորմալ չի։ Հիմա մեր մոտ դուք գտնվում եք ֆինանսական ճգնաժամի մեջ, 44 միլիարդ վնաս ունեք։ Դուք որևիցե ֆինանսական առողջացման ծրագիր ներկայացրել եք, թե ոչ, խոսքը սղում եմ հայ էլեկտրոցանցին եւ խոսքը սղում եմ համապատասխան պատասխանատուներին։ Ինչ է նշանակում։ Հունաստանը ճգնաժամի մեջ էր, Իսպանիան ճգնաժամի մեջ էր, ինչ արեցին։
Կրճատումներ, բյուջետային ծախսերի սահմանափակումներ, շինարարությունը կանգնեց, արտոնաբերությունը կանգնեց, դժգոհություններ։ Հիշում եք ինչ դժգոհություններ։ Այ հիմա ես գալիս եմ այդ դժգոհությունները, մի քիչ երկար է ճանապարհը, բայց որպեսզի ավելի հասկանալի լինի իմ ասածը։ Բոլորը դժգոհում են, ուսուցիչները, գիտնականները, կառավարության բյուջետային հիմնարկի աշխատողները, ոստիկանները, բոլորը։ Հասկանալի է դժգոհությունը, բայց երկիրն էլ բացատրում է, գիտեք ինչ կա։ Պետք է մենք բոլորս համապատասխան ձևով հասկանանք, այս խնդիրը բոլորիս վրա է։ Հիմա ինչի պետք է այդ 10% բերը մենք քաշենք։ Մենք ինչ ենք արել բնակիչներից։ Պարտաճանաչ վճարել ենք, ես նայում եմ իրենց հաշվետվությունները 100% վճարում ազգաբնակության կողմից։ Այդ դեպքում ո՞րն է իմ մեղքը։ Ես որտեղ եմ թերացել, գողություն եմ արել, ոչ, վճարել եմ, հա։ Ինչ ասել եք, համաձայնվել եմ, հոսանք անջատել եք, ձայն չեմ անել, վնաս եմ կրել, ձայն չեմ անել, ասել եմ լավ։ Լարումը 192-20-ի փոխարեն։ Դուք շատ լավ հասկանում եք, մեր կոմպյուտերները անջատվում են, սառնարանները անջատվում են, ամեն ինչի մի խոսքով խստապահած չեմ եղել, ամեն օր միտինգներ չեմ արել քո հիմնարկության կամ քո ենթակաների մոտ, որ ես ինչ եք անում, տունս քանդեցիք, վնաս տվեցիք։ Ես քանից հետո պատասխանը սա է։ Նույնը գործարարներին։ Հիմա ինչ է նշանակում դուք ոչինչ չեք անում, ես կարող եմ եզրակացնել, որ դուք ունեք շատ մեծ շահութաբերություն, որ 10% հոսանքի բարձրացնելու դեպքում դա ձեր վրա չի ազդում, կամ դուք աշխատում եք ստվերում, որ այդ 10%-ի դեպքում մենի ստվերում շարունակելու եք աշխատել։ Եվ միջավայրում ասեմ, ես հակված եմ նաև երկրորդ բացատրությանը, որ նման թանկացումները բերում են ստվերի մեծացմանը։ Երբ որ իշխանությունը ցանկանում է ստվերից հանելու ձևը կայանում է նրանում, որ պետք է հարաբերությունները շատ ավելի ազատական լինեն։ Հարկային բեռը պետք է ավելի թեթևացվի եւ ընդհանրապես հարաբերությունները շատ ավելի պարզ պետք լինեն։ Մենք այդ ամեն ինչը խնդրեմ ենք դարձնում, տեսեք, ինչ եղավ, պարտադիր կուտակային լրացուցիչ հարկատեսակ, բիզնեսը ձայն չի հանում, հոսանքի թանկացում, բիզնեսը ձայն չի հանում։ Հիմա համոզված եմ կտեսնանք, անցյալ տարի ասեցի չեղավ շատ լավ է, հիմա էլ ասեմ միգուցե չլինի, տրանսպորտի թանկացում, որտեղ հետևում ով այսպեսին պետք է լինի, հատկապես քաղաքային տրանսպորտի հետ կապված խնդիրներ, էլի բիզնեսի վրա բեռ։ Եվ սրանից մի եզրակացություն կարող եմ անել, քանի որ այդպես դժգոհություններ չկա մասսայական։ Կառավարությունը որտեղից ազատ պետք է ստանա։ Այ կուտակայինի վերաբերյալ դժգոհությունը եղել է IT ոլորտի ուրեմն հիմնականում երիտասարդները նրանք բողոքել են եւ քանի որ դա մասնավոր է ասել են լավ 3 տարի մի մուծեք եւ նրանք կարծես թե հանգստացել են այսինքն դուք IT ոլորտում աշխատող երիտասարդ եք դուք մի քիչ հանգստացել եք ես ուսուցիչ եմ չգիտեմ մանկապարտեզի բանը շարունակելու եմ մուծել իմ 5%-ը արդյոք դա ճիշտ մոտեցում չէ ճիշտ մոտեցում չէ ես նույնիսկ ես մեկնաբանություններ եմ տվել ուղղակի ողջունելով այդ շարժումը եւ ամեն ինչ ես հուշել եմ որ իսկապես այս որոշ նախաձեռնության հիմնական տրամաբանությունը նա էր որ իսկապես մեր այդ խմբին առանձնացնենք սրանք են խնդրեմ ստեղծում մնացածները կընթարկվեն եւ մեր արդեն պետության խնդիրն է որ պետությունը գերադասում է ունենալ ստրուկ կամ ստրկամետ տրամամտածողության մարդիկ պետական կառույցներում, ոչ պետական կառույցներում, բիզնեսում, որի մենք տեսնում ենք, եւ ազատ մտածող, ազատ մարդու ներկայությունը կամ գոյությունը մեր Հայաստանի Հանրապետությունում պետք չի։ Որի մասին նույնիսկ բացահայտ ասենք խոսում էր Տիգրան Սարգսյանը։ Հիշում եք, երբ որ արտագաղթի մասին ասել։ Սա ինձ համար խնդիր եւ ես ցավում եմ, որ երիտասարդների կողքին ավելի այլ մարդիկ էլ չկանգնեցին շատ։ Քաղաքական ուժերը կանգնեցին։ Իմիջիայլոց այս քաղաքական ուժերը եւ նաեւ քաղաքացիական նախաձեռնության համատեղ աշխատանքի արձագանք էր այս արդյունքը, որ մինչեւ հասցվեց սահմանադրական դատարան, այնտեղ ինչ որ հաջողության հասանք, բայց ամենակարևորը իշխանությունը վարկաբեկվեց, որովհետեւ պարզապես խաբեց։ Այսինքն նույնիսկ օրենսդրական նախաձեռնություն օրենքը որ բերվեց մի օր առաջ ընդամենը օրենքի պարտադիր բառը ավելացվելով մարդկանց բերեցին փաստի առաջ կանգնեցին եւ խայտարակ ձևով ընդունվեց օրենքը։ Հիմա այստեղ կարող եք ասել այդ մարդիկ պայքարեցին ինչի հասան։ Բայց ես գտնում եմ հասան այն ինչի որ հասան, այսինքն թե պայքարեցին իրենց համար, բայց ոչ թե ուրիշ։ Ես կուզեի որ ինձ համար նաև պայքարել են ինձ համար, բարձ ասեմ ձեզ։ Ես հասկանում եմ, որ այստեղ նյութականացված մոտեցումներ նշանակություն ունեն։ Եվ ի վերջո, երբ որ գրպանի հարց եղավ, մարդիկ շատ ավելի զգայուն են այդ հարցում, ոտքի կանգնեցին, բայց հիմա տվյալ դեպքում հոսանքի բարձրացումը, գազի գնի բարձրացումը, ինձ համար զարմանալի է, որ զանգվածային բողոքեր հա, 17% գազի գին բարձրացավ եւ մինչեւ 40% գիշերային, 28% ցերեկային հոսանքի գին բարձրացավ, մարդիկ ոտքի չեն կանգնում։ Մարդիկ կամ գիտեք, ընդհանրապես դարձել են անտարբեր թեր հավատ կամ ընդհանրապես անհավատ գործող իշխանության որևէ գործողությունների նկատմամբ իհարկե նաև անհավատ իրենց գործողությունների արդյունավետության առումով։ Դե պայքարեցինք ինչի հասանք։ Բայց այդպես չի։
Ես դա էլ ասեմ, երբ որ ուսումնասիրություն եք կատարում կամ կարդում եք որևէ ժողովրդավարական երկրի պատմություն, այդ պայքարը ընդհանուր է եղել։ Պայքարը հիմա էլ է շարունակվում, որովհետև իշխանությունը, եթե պայքար չկա, իշխանությունը երբևիցե լավ իշխանություն չի լինում, դա էլ ասում, չկա այդպիսի բան։ Առավելևս այս իշխանությունը, որը չի ձևավորվել ժողովրդի ձայնի շնորհիվ, այս իշխանությունը ընդհանրապես որևէ պատասխանատվություն չունի ժողովրդին հանդեպ։ Ինքը պատասխանատվությունն է մարդկանց հանդեպ, ով ընտրել է իրան կամ ով իրեն նշանակել է ավելի ճիշտ, ձևակերպում է ճիշտ։ Երկու ձեռնարկների մասին, հա, կառավարության, որը գովազդվում է եւ ասվում է, որ դա լավ բան է։ Փոքր եւ միջին բիզնեսին շրջանառության հարկը նվազեցնելու եւ ավելացված արժեքի հարկը սահմանին չվերցնելու վերաբերյալ։ Ինչպես եք վերաբերում այդ ձեռնարկները։ Վերջից երկրորդ հարցից սկսեմ, միանշանակ դրական է, որովհետեւ նույնիսկ մեր հայազգային կոնգրեսի տնտեսական ծրագրում կար եւ ընդհանրապես տնտեսագետների մոտ այդ քննարկումը վաղուց է գնում 5 տարի, 6 տարի։ Այդ հարցը լուծված է վերջնական։ Չէ, ես համոզված չեմ, ասեմ ձեզ ինչի։ Դրա համար նախ պետք է ավելի խիզախություն ունենալ մինչև վերջ գնալ, որովհետեւ ինքը արդեն փոխել է այդ կարգը ավելացված արժեքի հարկը սահմանի վրա գանձելը, դրա ճիշտ խնդիրներ է առաջացնել բյուջեի համար։ Գոնե 4-5 ամիս։ Ինչեւ որ այդ գումարների հավաքվի, նորից բյուջե մտնի, նայած թե ապրանքաշրջանառությունը ինչպես կլինի, սպառման ծավալներն ինչպես կլինի, եւ ասենք այդ ապրանքը երբ որ հատել է սահմանը, մինչեւ վերջի շղթայով վերադարձում է բյուջե, ես չգիտեմ ինչքան է տևի, մեկը կարող է տևի, ասենք, մեքենայի վաճառքը միանգամից տեղի կունենա, բայց եթե սննդամթերքի վաճառքը հասկանալի է, որ դա կամ փշորի վաճառք է, հագուստի վաճառք է, հիմա այդ հաշվարկները պետք է իրենք անեն, որտեղ այսպես թե այնպես ամենամեծ հարկատեսակը մեր բյուջեի եւ բյուջեն ապահովող հարկատեսակը ավելացված արժեքի հարկն է։ Հիմա եթե միանգամից զրկվի բյուջեն դրանից, հասկանալի է, որ խնդիրներ կառաջացնի։ Խոսք կար, որ դա պետք է տեղի ունենա աստիճանաբար, որը շատ բարդ է։ Ես դա եւ կոռուպցիոն ռիսկերի մեջ պարունակում եմ, ասում եմ, որ նրանք ովքեր լավ պատմություն ունեն հարկ մուծելու, նրանք չեն մուծելու։ Ես հասկանում եմ, ես միշտ խոսելու վրա դա միշտ չարաշահելու տեղը կատարես եւ զուտ աշխատանքային տեխնիկական խնդիրներ, տեխնիկական որպես խնդիր։ Լավ կլինի, որ բոլորը միանգամից ենթարկվեն խաղի նույն կանոնների։ Եվ այդ դեպքում որևիցե մեկը չի փորձի չինովնիկ, բյուրոկրատ կամ հարկային կամ մաքսային աշխատող այդ հնարավորությունը օգտագործել։ Դա այդպես։ Ինչ վերաբերում է փոքր բիզնեսի նկատմամբ այդ քայլերին, նրանք կիսատ մնացին։ Նրանք պետք է շարունակական լինեն, որովհետև իրականում Հայաստանի Հանրապետությունում եթե շրջանառությունը 100 միլիոնից ավել չի, 100 միլիոնն է, մինիմում 100 միլիոն պետք է լինի, որովհետև դու կարողանաս փոքր որպես բիզնես իսկապես շահույթ ունենալ։ Խոսքը 100 միլիոն դրամի մասին։ Հիմա խոսքը գնում է 58 միլիոն, չէ՞, որ մինչև 58 միլիոն ավազատվում են այդ ավելացված արժեքի հարկով աշխատելու սխեմայից, բարձրացված սխեմայով են աշխատում։ Բոլոր հաշվարկները մասնագիտական եւ նաեւ բիզնես շրջանակների հետ, ասենք կոնկրետ նաեւ իմ հանդիպումներում, իրենք ասում են, որ մեզ 100-110 միլիոն դրամի շրջանառություն։ Եթե պակաս եղավ, ուրեմն իմացեք, որ ստվեր է։ Պետք է 110 միլիոնից ավելի շրջանառություն մենք ունենանք, որովհետեւ մենք կարողանանք իսկապես շահութաբերությամբ աշխատել եւ այդ դեպքում մեզ արտոնություն թող տան մինչեւ 100 միլիոնը չկան բարձրացվածով աշխատենք նոր 100-ից ավելի, այսինքն դեռ կիսատ մնաց։ Երկրորդ խնդիրը վերաբերում է հիմնականում փաստաթղթավորման խնդրին։ Սա խնդրեմ է առաջացնելու եւ փոքր բիզնեսում եւ ընդհանրապես տնտեսության մեջ, որովհետեւ եթե մի տեղ շղթան կտրվում է, եթե որևէ մի սուբյեկտ այդ փաստաթղթաշրջանառությունից դուրս է մնում, խնդիրը չի լուծվում։ Դա սովորաբար կապված է լինելու իշխանության մոտ կանգնած որոշ բիզնեսի հետ, որովհետև ի վերջո փոքր բիզնեսը իր գործունեության ընթացքում առնչություն ունի նրա հետ։ Եթե այդ հարցը չի լուծվում, եթե մի որևէ տեղ կտրվում է, նշանակում է այդ խնդիրը չի լուծվի։ Հիմա ես տեղեկություններ ունեմ, որ խնդիրը տեղ է հասել, որ խոշոր բիզնեսի մի քանի ներկայացուցիչներ արդեն հրաժարվում են այդ փաստաթղթեր տալուց, որովհետև նրանք էլ իրենց հարաբերությունները պետք է ճշտեն ամենաբարձրաստիճան իշխանավորների հետ, խաղի կանոններ պետք է փոխվեն, մինչև այդ իրանք մի ձևով են աշխատել, ասենք եթե նույնիսկ հարկ չեն վճարել, դա տեղակաց։ Օրինակ ինձ համար Հայաստանում ստվերային տնտեսություն դասական առումով գոյություն չունի։ Մեր մոտ ստվերը այլ կերպ է, թույլատրված ստվեր է։ Ամեն մեկին թույլատրում է որոշակի իր տնտեսության ինչ որ չափը հարկային դաշտից դուրս անել, այսպես ասեմ։ Եվ նա աշխատում է խաղի այդ կանոններով, ինքը հարկը վճարում է ոչ թե պետական բյուջե, այլ հարկը վճարում է մեկ այլ բյուջե, որը չի զիջում պետական բյուջեին։
Հիմա խաղի կանոնները փոխվում են։ Հիմա այդ մարդկանց չեն բացատրել միգուցե որ դժգոհություն է առաջացել, ես չգիտեմ։ Ամենայնիվս այդ մարդիկ, երբ որ փոքր բիզնեսի ներկայացուցիչները նրանցից փաստաթղթեր են դիմում են որ ստանան, նրանց ասում են փաստաթուղթ չունենք։ Նրանք են ասում են ուրեմն մի առեք մեզնից։ Կլինի տարբեր ապրանքատեսակներ, ես չթվարկեմ որոնք են, որովհետև ի վերջո այդ արտադրական գործունեության ծավալելու համար կամ սպառման կրպակը ասենք թե ինչ ապրանք արտադրելու համար, եթե չկա Խնդիրը սրանում է, որը բավականին բարդացել է։ Ամենայնիվս վերջին այդ որոշումից հետո դա իրականություն չի դառնում։ Ինչքանով իրականություն կդառնա, կախված է նրանից, նորից եմ կրկնում, որ բոլոր տնտեսավարողները պետք է այդ խաղի կանոնների մեջ հավասար լինեն։ Եվ եթե հիշում եք, այդ հայտնի քննարկման ժամանակ էլի հայտնի գործարաններից մեկը վերջում երբ որ խոսք էր խնդրել, ասել իսկապես մենք հիմա բոլորս պետք է մանով աշխատենք, փաստաթղթերով աշխատենք, ուներ դա ծիծաղ էր առաջացրել, որովհետև ոնց որ թե բոլորին պարզել են մինչև այդ հարցը, բայց այդ հարց տալուց հետո նորից հարցական էր մնացել արդյոք խաղի կանոնները փոխվում են թե մնում են։ Ես համոզված եմ, որ խաղի կանոնները չեն կարող փոխվել, որովհետև այն քաղաքական խնդիրները, որ դրված են այսօրվա իշխանության առջև, պահանջում են ստվերային տնտեսություն, ստվերային ֆինանսներ, ընտրությունների համար, ձայներ գնելու համար, կուսակցական գործունեություն ծավալելու համար, որովհետև Հայաստանի Հանրապետության համար որպես հիմնական խնդիր ես տեսնում եմ հենց այդ բնագավառում նաև ազատ լինելու թափանցիկությունը։ Կուսակցական կամ քաղաքական գործունեություն վարելու համար թափանցիկ գործունեություն անելը ամենակարևորն է։ Դուք հիմա օրինակ հենց հիմա տեղի ունենում Սարկոզի դատավարություն։ Ինչի է դա կապված։ 15 ժամ մարդուն հարցաքննել է եւ դրանից հետո եզրակացնել են, որ նա ընտրությունների ժամանակ չգրանցված կամ չհայտարարված գումարներ է ծախսել։ Իսկ մեր ընտրությունների ժամանակ բոլորին կարծում եմ հայտնի է, թե ինչա այսպես է տեղի ունենում։ Այդ 5000 դրամները հենց այնպես չեն տրվում։ Եվ այդ 5000 դրամները հենց այնպես էլ չեն վերադարձում այն վճարողներին։ Հիմա մենք այս վիճակում ենք հայտնվել եւ ես համոզված եմ, որ այդ գործընթացը, որը կոչվում է ստվերից տնտեսություն, ասենք ստվերից հանել, հաջողություն չի ունենա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցն էր տնտեսագետ Վահագն Խաչատրյանը։ Մենք կհանդիպենք վաղը, ցտեսություն։ Շնորհակալություն։